Շարունակենք թեման նաև մեր տաղավարում, հարամ այս թեման նաև մեր Հայաստանի և հայաստանցիների ուշադրության կենտրոնում է, և այստեղ էլ կարծիքներ են հնչում, երբեմն շատ խիստ և նույնիսկ ծայրահեղական, չգիտեմ դրանք ինչ կարող են ճիշտ կամ օբյեկտիվ ի վերջո խոսքը Թուրքիայում ապրող մեր հայրենակիցների մասին է։ Այո, բոլոր դեպքերում Երևանում դուխով խոսելը իհարկե հեշտ է, պետք է հաշվի առնել Պոլսո ուրեմն համայնքի առանձնահատկությունները և պատրիարքարանի դերի առանձնահատկությունները, և այդ ամենը իհարկե լավ շատ գիտակ ունենք պատմաբան և հրապարակախոս Գևորգ Յազիչյան, շնորհակալություն պարոն Յազիչյան։ Այն, որ պարտվել է Աթեշյանը ընտրություններում, այն, որ նա չի ուզում թողներ իր պաշտոնը, որ նրան թև են տալիս Թուրքիայի իշխանությունները և Պոլսահայ, ուրեմն օլիգարխ Պետրոս Շիրինօղլուն, այդ ամենի մասին մեր ուրեմն հեռուստատողները գիտեն, բայց այնուամենայնիվ մենք ունենք մի հարց, որը պարզաբանման կարիք ունի. Ինչ է նշանակում տեղապահ, ինչ է նշանակում փոխանորդ։ Տեղապահը նա է, երբ թափուր է մնում գահը, աթորը, կամ վախճանվում է բադրիարկը, երբ թափուր է մնում, պետք է նորը ընտրվի, մինչև ընտրությունը բադրիարքարանի գործերը ղեկավարում է տեղապահը, որի հիմնական գործունեությունը պետք է լինի նոր պատրիարքի ընտրության այդ ամբողջ գործընթացի կազմակերպումը և անցկացումը։ Իսկ պատրիարքական փոխանորդը նաև դեղապահ կարող է լինել, այս տվյալ դեպքում այս պարագային էլ եղավ, երբ գործող պատրիարքը համարվեց անգործունյա իրավիճակ, նա ապրում է Մեսրոպ Սրբազանը, այո, իր հիվանդության պատճառով նա չի կարող իրականացնել իր գործառույթները։ Իսկ փոխանորդը նա է, որ պատրիարքի գոյության ժամանակ պատրիարքը ինքը կամ գրոնական ժողովը նշանակում է փոխանորդ, որպեսի օգտակար լինի, այսինքն եթե գործերը բավական շատ են, օգտակար լինի պատրիարքին վարելու։ Նրանք հերաբար կարող են գոյություն ունենալ։ Կարող են, իհարկե գոյություն կարող են ունենալ։ Մեր պատմության մեջ նույնիսկ եղել են և կան աթորակից կաթողիկոսներ, այսինքն միևնույն ժամանակ երկու նույնիսկ եղել է պահ, որ 6 կաթողիկոս միասին են գործել, տարբեր գործառույթներ են իրականացել, ոնց որ ասենք մեր նախարարներն են, տարբեր փոխնախարարներ են լինում, տարբեր այսպես ասած ոլորտներն են իրենք այսպես համագարքում, բայց միևնույն նախարարության ծիրի մեջ։ Պարոն Յազիչյան, տեսականում, տեսականորեն թե գործնականում, համայնքը կարող է սկսել պատրիարքի ընտրության գործընթացը առանց Թուրքիայի իշխանությունների թույլտվության։ Այո, այո, դրա նախընթացը կա, նման վիճակ ստեղծվել էր 40-ական թվականների վերջին, այդ դեպքում 1944-ին վախճանվել էր պատրիարք Մեսրոպ Արքեպիսկոպոս Նարոյանը, և գործերը վարում էր պատրիարքական տեղապահ Գևորգ Արքեպիսկոպոս Ասլանյանը։ Սակայն ոմանք առանց ուրեմն հոգևոր իշխանությունների, պատրիարքական տեղապահի կամ Մայր Աթոր Սուրբ Էջմիածնի թույլ տվության մի քանի հոգևորականներ փորձեցին այսպես ներքին հեղաշրջում իրականացնել և նշանակել իրենց պատրիարքական տեղապահին։ Սկզբում 49 թվականին Գևորգ 6-րդ ամենան հայոց կաթողիկոսը ուրեմն դրանց նկատմամբ կիրառեց տույժ, ավելի շուտ վերահաստատեց այն տույժը, որը պատրիարքական տեղապահ Գևորգ Արքեպիսկոպոսն էր կիրառել կախակայում, դա նշանակում է իրավունք չունի մասնակցել եկեղեցական արարողություններին, իսկ երբ նրանք շարունակեցին իրենց այդ խոդոր ընթացքը և նույնիսկ պատրիարքական տեղապահ ընտրեցին այսպես զուգահեռ մի ուրիշ տեղապահ, ամենան հայոց կաթողիկոսը հատուկ գոնթակով 3 հոգևորականներ, 6 հոգևորականներին այդ ընդվզողները, այսպես ապստամբները, 3-ին կարկալույց հայտարարեց, 3-ին էլ կախակայումը ավելացրեց մեկական տարով։ Արտակի հարցը հետևյալն էր, կարող է սկսվել տեղապահի ընտրությունը առանց Թուրքիայի իշխանությունների թույլտվության։ Այո, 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 ես օրինակը, այո, ուրեմն նույն վիճակն է, այստեղ օրինակ Թուրքիայի նախագահին հերագիր է ուղարկում, Ջելալ Բայարին, եթե տա կարդակ այդ ուրեմն բովանդակությունը, ուղակի օրեն ինքը ոնց որ թելադրում է նախագահին, թե ինչ պիտանի, ասում է Ստամբուլի կուսակալ, իսկ այս դեպքում փող կուսակալը միջամտեցել, հիշում եք, որ դա իբր ընտրությունը չեղյալ է համարվում և այլն, ասում է ընտրական ինքը, ասում է գործընթացին միջամտում է, ես որպես հայ եկեղեցու պետ դիմում եմ ձեզ, որպեսի դուք բեգանեք, չեղյալ հայտարարեք այդ կուսակալի ուրեմն հրահանգը, որտև դուք իրավունք չունեք
բադրիարքական դատարկական գործընթացների միջամտելու։ Եվ նախագահը ասում է, եւս սպառնում է, այս կարտամ խնդրում եմ այդ 1% կարտամ։ Այլապես ստիպված պիտի լինենք բադրիարքական ընդրությունը անբավեր ճանաչել եւ ընդրյալին չհաստատել։ Այսինքն հիմա բարոն Աթեշյանը, ես բարոն եմ կոչում նրան, որովհետեւ ինքը արդեն հոգեվորական չի արդեն, եթե շարունակի այս ընթացքը, պետք է ամենան հայոց կաթողիկոսը որպես կաթողիկոս եւ հայ եկեղեցու գլխավոր պետ դիմի Էրդողանին։ Դիմի Էրդողանին կամ բահանջելով նրանից չմիջամտել հայ եկեղեցու գործերին, որը տրված է հայ համայնքին Թուրքիայի Լոզանի պայմանագրով, Թուրքիայի Հանրապետությունը պարտավորություն ունի չմիջամտելու հայության հոգևոր գործերին։ Ինքը այնտեղ մենակ պայման է դնում, որ պետք է ընտրվող պատրիարքը լինի Թուրքիայի քաղաքացի, սա պայման է։ Այն ձեր դեպքում, երբ որ ասեց սպառնաց եւ այլն, այո, ինչը խրատվեց ուրեմն Թուրքիայի նախագահը։ Այո, ընդամենը 25 օր հետո դեր ունեցավ ընդրություն։ Շատ լավ։ Բորնազ ջան, մենք գիտենք, որ հայ համայնքը չի ընդունում Աթեշյանին, ամենայն դեպս միշտ այդ դեպքությունն ենք ստանում։ Կոնկրետ սոցիոլոգիական ինչ-որ հարցում կա, ուսումնասիրություն, ամբողջ համայնքը չի վստահում, թե գուցե 50%-ից մի քիչ ավելին, որպեսզի հասկանանք այդ չվստահելու սահմանները որոնք են։ Չափազանց շատ է մեծամասնությունը, այստեղ ուրիշ հարց է։ Երկու օրաթերթեր կան Իստանբուլում, երկու օրաթերթերը տարօրինակ են իրենց բահում։ Մի կողմից հայտարարում են, որ ճանաչում են ամենան հայոց կաթողիկոս իրավասությունները, Գարեգին II-ին ճանաչում են ամենան հայոց կաթողիկոս, բայց նույն կաթողիկոսի կողմից օրհնված պատրիարքական տեղապահի ընդրությունը չեն ճանաչում, շարունակելով պատրիարքական ընդհանուր փոխանորդ, այսպես դիտկոսով պատվել Վարոն Աթեշյանին։ Այնպես որ իսկ ընդհանուր համայնքում երկու օրինակ ես բերեմ, անցյալ կիրակի օր, ոչ երեք, պատրիարք, ուրեմն, երբ մասնակցում է Աթեշոլուն բադարակի, մոտ 70 ներկաներ, ձերքները բռնած են լինում սուրբ գիրքը, այսինքն դա նաև բողոքի նշան է, քաղաքագիր ձևով։ Սուրբ գիրք բռնելը բողոքի նշան է։ Այո, այս դեպքում բողոքի նշան է, որովհետև այսին ուզում են ասել, որ դու պարտավոր ես առաջնորդվել քրիստոնեական արժեքներով, միջատ ինքը առաջնորդում է ոչ քրիստոնեական, այսին անպատվում է, ուղղակի այսպես ոտնագոխում է նաև ամենան հայոց կաթողիկոսի հեղինակություն այս դեպքում։ Իսկ երեք տեղի ունեցել է մի ուրիշ արտարոց դեպք, Սուրբ Խաչ եկեղեցու Միսկուտարի, երբ բատարակի ժամանակ մտել է Աթեշոլուն, ներկաները դուրս են եկել, ընդամենը մնացել է մոտ 10 հոգի։ Այսինքն եկեղեցի պատարակ 10 հոգի, միջատ եկեղեցում մի քանի 100 հոգի է լինում այդ նույն եկեղեցում ամեն կիրակի օր։ Եվ դա խոսում է այն մասին, որ փոսահայերը դեմ են Արամ Սրբազանին։ Այո, այո, միանշանակ դեմ են, միանշանակ դեմ են։ Ինքը փորձում է խաղարկել թուրքական իշխանությունների խաղակարդը, միշտ թուրքական իշխանությունները կարող են միջամտել, եթե թույլ կտրվի իրենց, որ միջամտեն։ Իսկ այդ թույլ տալը Բարոն Աթեշյանն է թույլ տալիս։ Արամ Աթեշյանը ասում է, եթե սկսվի, երբ սկսվի ընտրությունների գործընթացը, նա չի խոչընդոտի եւ չի էլ հավակնի։ Հավատում է, խոչընդոտում է, ինքը արդեն գրաված պահելով պատրիարքի գրասենյակը, որտեղ պետք է լինի պատրիարքական տեղապահը, եւ սկսի այդ գործառույթները, իհարկե գրագրություններ եւ այլն իշխանություններին պիտի դիմվի եւ այլն։ Ասում եք պիտի դիմվի, ուրեմն պետք է նրանց ինքը առաջին դեր չի հանձնում, ինքը ոչ մենակ չի հանձնում, այլ նաև որպես պատրիարքական ընդհանուր փոխանորդ անունով համապատասխան փաստաթղթեր է ստորագրում։ Եթե դիմում են իշխանություններին, չէ, եւ իշխանությունները ասում են ոչ, ապա ընտրություններ տեղի չեն ունենում։ Չեն կարող ասել, դա չեն կարող անել, որովհետեւ դա գլինի Թուրքիայի Հանրապետության Լոզանի դաշնագրով ստանցած պարտավորությունների խախտում։ Եվ պարոն Ազիչյան, շատ կարճ, ի վերջո, թե պատրիարքը, թե պատրիարքան ընդհանրապես, ինչ նշանակություն ունեն համայնքի կյանքում։ Բավական մեծ, պատկերացրեք, քանի որ այնտեղ չկան կուսակցություններ եւ բարեբախտություն է միգուցե, Թուրքիա միակ երկիրն է, որտեղ հայկական կուսակցություններ առհասարակ գոյություն չունի եւ կամ կուսակցականացված ուրիշ կառույցներ, ՀԿՆ-եր եւ այլն միություններ, գազամագերբությունը, մարզական եւ այլն, հիմնական հայկական ինքնության պահպանումը լինում է պատրիարքության եւ պատրիարքարանի շուրջը, եւ դա եղել է ընդհանրապես պատրիարքության հիմնադրության օրից 1461 թվականից առ այսօր այդպես շարունակվում է։ Այսինքն Թուրքիա, բան Իստանբուլում հայոց պատրիարքությունը կատարում է Թուրքիայի, Թուրքիայում բնակվող հայության ազգային ինքնագիտակցության պահպանման
կարևորագույն դեր է կատարում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հրապարակախոս պատմաբան Գևորգ Յազեչյան ժամը 23-ին հեռանկարի տաղավարում է լինելու ազգային ժողովի պատգամավոր Հոյիդա բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը, որի հետ մենք կխոսենք նոր խորհրդարանի և դրա անելիքների մասին։ Իսկ այս թողարկումը կշարունակի Արտակը։